discuția chiar prin timpul ședinței. Să le obor ce nu e dar cu ei. Că nu ce se ia să se ia când e să-n cam, să ajungă corțeațul mizerii amar. Băieții este în chiar așa de nevider. Ei, ori de zaric. Mi te dea chiar de ce. Chiar chin de ați cum, mi ca nu cu chiar ca să cagăr când apat față. Մեծ քո դրամատրությունը բերերը բարձրանում, որպես նվազման պրոգրես։ Նա քեզ համար քաղցկեղով հիվանդ մարդ էր, վերադարձնեի ծնողին։ Գուցե հրաշքով ապրեր։ Բայց ոչ, դու նախընտրեցիր տեսնել նրա մահը, նրա մահը քեզ բերեց ողբերգություն, իսկ ավելի ճիշտ, ափսոսանք, որը հատուկ էգոիստ մարդու, անգամ չվախեցար Աստծո պատժից, իսկ ես վախնում եմ այդ լույսից։ Ձայնի, որն անհայտ է դեռ մեծ գիտնականին։ Նրանք անհայտից վախ չունեն բնավ։
սայլ մի բան չէ, իսկ ավելի ճիշտ մի բան է անհայտ սրտի ու սիրում, ինչի մարություն, սեր այդ ես տորթմրանյութի, նպարուված է փոխադարձ սիրով դեպի քո մարմինը, այնպես կպչում, լպիրշ աղջիկ է, որի չէ դաստի արակ է, լույլիս բլությունը։ Կան ամուսնություն այս եքերի հետ բերում է լենկան կործանումների։ Այդքան տիպիկ տապեսա իմ կյանքում էլ չտեսա։ Ամեն վարկյան արիացող հարցների երջանկությունը չափ ու սահման չունի։ Իսկ հիշտակը օրորի ավելանում է, դրանով իսկի լույսերը մահանում է։ Հայտից է մարծը հույսեր, հայտին դարձրել ամեն ինչը, նվիրելով նրան մեծ սեր, որով պետք չեն նույնիսկ անդերասեր շան։ Ազատությունն է նրան, իսկ մենց համար, զուզ վիճակ նրան նման, սերը շան։ Հելում է դելնկած մեր դրանը, այսուհետև պիտի ուզեն ոչ կեն, այն սեր։ Կերմերն է լյուխի տեսքով, որ ուտում ենք ամեն տեսակ դատարկերով սերուկ սակ։ Անձայն երկեր լսողություն վարժեցնելու, որ չեն լսի ցավով քչել այս կյանքում։ Ինք հետ մեկ անգամ ում է փորձել, մեկ անգամ են ապրում։ Գործից կտրել ենք, հա գապեր ռեշտակին, բանեցում եք առանց հանգիստ, բողոքելու համար տեղ չկա, խեղճը չգիտի ուր գնա, բայց գնար նոգուտ չումի, անհետ տեսքի դարանցում նա կծն, եղբայրություն և բարություն առանց հոգի, տարիներով պիտի շոգի, որ ուղեղիցնենք գաղափարն այդ պոկի։ Ուղեղը, ոչ թե աղեղը, ուղեղը ճիշտ, եթե կարծի, աղեղը նում, ոցվի գործի, որ սպարնարով հետ փորձի, արդյոն, նման չես դու որձի, որձում է սիրել, տկարիս, հայն ինչ, հետ, անհայտնից միշտ վախեցել ողջում։ Սպասում։
Երկիս ընծաներից ծնում դարած անհայտ մի միշտ, անհայտը կա ծնված օրից այս աշխարհի կապույտ օրից, բայց ես պիտի խնդրեմ նորից չհեռանալ հորից մորից, նրանք վատխարատներ չեն տալիս, դու ես այդտեղ ու վատը տեսնում, և երբ դու քեզ գում ես հասուն, նորից անհայտին ես սպասում, դու նրա խոսքը չես լսում, այլ անընդհատ քոնն ես ասում, որ երբ ասին էիր խոսքը, քո ասածն է երկարացնի նրա խոսքը. Անհայտ ինքնաթիռ, որի թռիչքից անհետանում է անհայտը անհայտ, ահա փորձանք անհետացած է, որ մեզ կարմրակ է ժամանակին, տանելով դեպի մութ ու սուր անկյան ժպտացումներ կան, դե իսկ ապագան արդեն հայտի է, անհայտ մութից կառուցված շենքի կտրի նայված, ինչ է պահանջվում, դառնան ծածուկ գործով մի գող,
Իսկ լավերը միշտ տերներով, գողացիր դու հենց նրանցից։ Դե ինչ, ինչ գողացար դու այս գիշեր, ուրախություն, երջանկություն, ուսեր, բայց փոխարենը տվեցիր նրանց խորտակող նավի անհանգիստ մարդկանց սրտերի հույսեր, որ կմահանա անհայտ խորքերում մեծ օվկիանից։ Վախենում եք արդեն անհայտից, իսկ ինչու եք նրան ձգտում նորից, մահ եք ուզում, նետվեք ձորից, ոչ թե սնդեք մեծ անհայտի լխտին փորից, իսկ մարդիկ բութ, այս ամենին ամբոր, սիրո, վեր երկիք, հայտնվելու միակ հույսից, արյունձը վախենում է մի նուրկ փոքրիկ տձև բույսից։ Ոչ մի բանից է ստեղծել կեցություն, գողության, բարեքաղաշ։ Ողջույն, ողջույն։ Էյ, ողջույն։